140 ստոմատոլոգներ մեկտեղվել են լսելու դասախոսություններ, իմպլանտացիա, օրթոպեդիա, օրթոդոնտիա, ժամանակակից սկանավորում, թերապիա եւ այլ թեմաներով։ Նախաձեռնությունը Հայաստանի ստոմատոլոգների ասոցիացիայինն է՝ ստոմատոլոգիական կրթություն եւ գիտություն ու լորվա ստոմատոլոգիական ասոցիացիաների հետ համատեղ։ Նպատակը նաեւ մարզերում առկա ստոմատոլոգիական կենտրոնների մասնագետներին թվային նոր տեխնոլոգիաներին ծանոթացնելն ու դրանց կիրառելու ձևերը բացահայտելն է։ Բավականին հաջողված միջոցառումներ է, որը կազմակերպվում է ստոմատոլոգների կողմից։ Այսօր մենք գիտենք, որ ստոմատոլոգիան ինքը բավականին արագ աճում է տեխնոլոգիաների հետ համատեղ, եւ կարեւորում եմ այն փաստը, որ տեղական մարզերում գործող ստոմատոլոգների մեծ մասը միգուցե եւ աշխարհագրորեն եւ ժամանակի առումով այն ժամանակը չեն կարող տրամադրել, որպեսզի մասնակցենք մայրաքաղաքում գտնվող բոլոր կոնֆերանսներին։ Ծանոթանում ենք նորամուծություններին ստոմատոլոգիայում, շփվում ենք մեր գոհեկաների հետ, ինչը ոչ կարևոր այսօր, քանի որ մեծ ծանրաբեռնվածության հետ, աշխատանքի զբաղվածության հետ չենք հասցնում շփվել մեր գոհեկաների հետ։ Եվ իհարկե նոր նյութերին ծանոթանալը այսօր արտիստամատոլոգիայում մեծ նշանակություն ունի, քանի որ օրեցօր է փոխվում ամեն ինչ։ Հասկացվեց Վանաձոր քաղաքում, որի համար նախ ուզում եմ կազմակերպիչներին շնորհակալություն հայտնել, Լազար Կարնելի Եսանին, մեր ասոցիացիայի նորընտրի նախագահին, Վահրամին Նիկողոսյան, գլխավոր ստոմատոլոգին մարզի, եւ Արմանին Կրոյան, որը մեծ աշխատանքներ են այս թիմով կատարել, եւ մեր հրավիրված բոլոր դասախոսական կազմը, լեկտորները այսօր ներկայացրեցին ժամանակակից ստոմատոլոգիային վերաբերող դրույթները տարբեր ուղղություններով, ընդհանրապես թվային ստոմատոլոգիա, ներառյալ ատամնային իմպլանտալոգիան։ Ես ներկայացել եմ ատամնային իմպլանտալոգիայի հետ կապված ոսկրապլաստիկ վիրաբուժությանը վերաբերվող նյութը։ Կարծում եմ շատ հետաքրքիր անցավ, թե հարցի պատասխանի առումով եւ թե փոխադարձ փորձի փոխանակման առումով։ Նման կոնֆերանսները բժշկի կյանքում պետք է լինեն շարունակական, քանի որ բժշկությունը սահման չունի, որտեղ ինքը վերջանում է, հատկապես ստոմատոլոգիան, որովհետև նյութատեխնիկական բազան, տեխնոլոգիաները օրեցօր այնպես են զարգանում, որ առանց ժամանակակից տեխնոլոգիաների ներդրման եւ գրագետ ստոմատոլոգիայում իրենց ուրույն տեղը պահպանելու համար անհրաժեշտ նախապայման են կոնֆերանսները։ Նախաձեռնության հեղինակները մեկ ամիս առաջ Գյումրիում են եղել 3D աշխարհ խորագրով կոնֆերանս իրականացրելու միաժամանակ բացել 3D ախտորոշիչ կենտրոն, որտեղ եղած նորագույն տեխնոլոգիաների շնորհիվ ստոմատոլոգների աշխատանքն առավել դյուրին է դառնում։ Վանաձորում եւս առաջիկայում նախատեսվում է նմանատիպ լաբորատորիա բացել, որը հագեցած կլինի թվային նորագույն տեխնոլոգիաներով ու հնարավորություն կընձեռնի քաղաքի բնակիչներին խնդիրների դեպքում ոչ թե հասնել Գյումրի կամ մայրաքաղաք, այլ հենց տեղում ստանալ անհրաժեշտ բուժ սպասարկում։ Թվային տեխնոլոգիաներով ապատրաստման ձևերը կզարգացնի Վանաձորում, մարզում ընդհանրապես։ Թվային նոր տեխնոլոգիաներ կան, որոնք շատ արդի են այս պահին։ Ինչ թեման, որ հետաքրքրում է մեր բժիշկներին, մենք այդ թեմաներով եւ հարցնում ենք մեր բժիշկներին, ինչն է այն հետաքրքրում։ Եվ մենք ինքներս ենք մտածում, ինչ է այսօր կհետաքրքրի մեր բժիշկներին, ու այդ թեմաներն են մենք ընտրում ենք մենք, դասախոսներ եւս։ Մենք ենք ընտրում էլի, որ մենք հետաքրքրի, որ մեզ ինչ, որ բժիշկը ինչ հետաքրքրում է, դա ենք բերում։ Հիմնական այս թեմաները ենք ընտրում, որ բոլորին է հետաքրքրի։ Եթե մարզում կա ինչ-որ մի սակ, ինչ-որ մի գործիք, ինչ-որ մի հնարավորություն, որ հնարավոր է այդտեղից օգտվել, ես ուղղակի հորդորում եմ իմ կոլեգաներին, որ պացիենտին ուղեգրելով Երևան այս կամ այն կենտրոն, ուղղակի կարելի է օգտվել տեղի հնարավորություններից, եւ առավել եւս այսօր ես կարող եմ ասեմ, Գյումրին եւ Վանաձորը այդ հնարավորությունները ունեն, եւ ուղղակի պացիենտին չարչարել եւ ուղարկել ինչ-որ մայրաքաղաք, կարծում եմ այսօր դրա խնդիրը չկա։ Ես էլի եմ ասում, խորհուրդ եմ տալի, որ օգտվեն կամ թեկուզ, եթե ինչ-որ մի բան թեկուզ դիագնոստիկայի առում այսօրվա ստեղի կատեն ինչ-որ խնդիր է ստեղծում, կարող են ուղղակի Գյումրի։ Այսօր ես հորդորում եմ բոլոր իմ կոլեգաներին, որ պետք է ակցենտը դնենք մարզերում զարգացումը, թեկուզ եւ ստոմատոլոգիայի ոլորտում, ինչու՞ չէ նաեւ բոլոր ոլորտներում։ Այդ իսկ պատճառով ես կարծում եմ, մենք պետք է լինենք միասնական, համատեղ, նպաստելով ստոմատոլոգիայի զարգացմանը։ Կարեն Դենտալ լաբորատորիայի տնօրեն Կարեն Կարապետյանի խոսքով տարեստարի արտերկրից շատերն են գալիս հենց այստեղ բուժելու կամ սարքելու իրենց ատամները, քանի որ այստեղ ավելի շատ են որակյալ մասնագետներն ու գնային առումով էլ շատ մատչելի։ Շատ հաճելի է, շատ ուրախ եմ, եւ մենք այսօր մտածել ենք այդ ամենը կազմակերպել, տալ են ինֆորմացիան,
տալ այն տարիների փորձը եւ մեր այս վերջի նորությունները, որը որ այստեղ նույնպես զարգանա ու ավելի կենտրոնանա։ Մենք արդեն մի տարի աշխատում ենք մեր գործընկերոջ հետ, կլինիկայի հետ, Ստեփստոմի հետ, որը որ դրա հետ մեկտեղ ուզում ենք զարգացնել ամբողջ այս Լոռու մարզը, որը որ նոր մեր տեխնոլոգիաները դա թվային տեխնոլոգիաներն են, որը պրոթեզավորումը, իմպլանտացիայում, նաև օրթոպեդիայում, քիրուրգիայում լիքը մեծ հնարություններ է տալիս։ Այսօրվա այս սեմինարին լավ հարցեր են նկատում եմ, շատ հետաքրքիր հարցեր, որը որ դա նշանակում է, որ հետաքրքիր է անցնում եւ ինֆորմատիվ է սեմինարը ընթանում, ու հավաքված են այն մարդիկ, ովքեր իրենց հետաքրում է կոնկրետ ինչ կա նոր։ Կոնֆերանսները շարունակական են լինելու եւ ընդգրկելու են բոլոր մարզերը։ Նախաձեռնության հեղինակներն այն նվիրել են իրենց գործընկեր ասոցիացիայի պատվավոր նախագահ Աշոտ Գևորքյանին, ով երկու ամիս առաջ է հեռացել կյանքից։ Ընկերների խոսքով նա վերջին 25 տարիներին ասոցիացիայի եւ ստոմատոլոգիայի ոլորտում մեծ ներդրումներ է ունեցել։ Մեր ստոմատոլոգիական կենտրոնները միջազգային տարբեր կենտրոններին ճանաչելի ու սիրելի դարձրել։ Վիկտորիա Կարապետյան, Լիլիթ Յոլչյան, Միքերոստանգերություն։